աննկարագրելի վախ էր։ Մենք չգիտեինք այդ փոքրիկ փափուկ էակին ինչպես պետք է խնամել, ոնց կերակրել, գիշերը քնացնել եւ նման բաներ։ Երբեմն որ անգամ մարդու են մեքենայով հարվածում, գնում են, ինչի մասն է խոսքը գնում, կենդանուն բնականաբար կթողնեն ու կթողնեն։ Կարող եմ իմ ամբողջ օրվա պլանները փոխել, հրաժարվել թե համագործակցություն, գործնական հանդիպում, ընկերների հանդիպում, եթե ես անհրաժեշտ եմ տանը։ Շունը ինչի է ագրեսիվ դառնում, երբ իրեն հարվածում են, խփում են, նեղացնում, ցավեցնում, եւ երբ ուտելիք չի ունենում, մրսում է, հիվանդանում է։ Ես ինձ կարող եմ համարել խայտառակ հումորով մարդ, հումորը գնահատող, արժևորող եւ հումորը առհասարակ ուրախ ապրելակերպը իմ կյանքի 90%-ն է։ Մարդկանց հետաքրքիր է կենցաղ, որը որ չկա իմ էջում։ Եթե ինձ անգամ իմ արտաքինում մի բան դուր չի գալիս, ես դա կփոխեմ։ Իմ հագուստում, իմ կյանքում, իմ շրջապատում, եթե կան մարդիկ, ովքեր ինձ անհանգստացնում են, ես իրենց էլ կփոխեմ։